Ձեզ Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսվում լրատվական կենտրոնը։ 330 նոր վարակակիր, 7 մահացած։ Անցած մեկ օրվա տվյալները փոխանցելով առողջապահության նախարարությունը նաև հաղորդել է նախորդ օրերի համեմատ կիրակի թեստերը քիչ են անցկացվել։ Կորոնավիրուսով վարակվածների թվերը շարունակում են բարձր մնալ։ Վարակաբանը կարծում է, թեստավորման ծավալները ավելացնելով հնարավորինս շատ վարակակիրների հայտնաբերելով է հնարավոր կորոնավիրուսի դեմ նառնել։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածության ցուցանիշը մոտենում է 30,000-ին, նախորդ օրը հիվանդությունից 7 մարդ է մահացել, վարակվել է 330 հոգի։ Նախորդ օրերի համեմատությամբ նոր դեպքերի այս ցածր ցուցանիշն ըստ առողջապահության նախարարության պայմանավորված է լաբորատորիաների ախտահանման աշխատանքով։ Առողջապահության նախարարության տվյալներով նախորդ օրը կորոնավիրուսից բուժվել է 162 քաղաքացի։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 11,984 մարդ, մինչ այս պահը մահացել է 491 մարդ։ Վերջին 2 օրվա ընթացքում մահացության ցուցանիշը նվազել է։ Կպահպանվի այս ցուցանիշը, թե դարձյալ կվերադառնանք երկնիշ մահացության տվյալներին։ Առողջապահության նախարարությունից առայժմ դժվարանում են կանխատեսել։ Մի քանի օր անցնի, որպեսզի հնարավոր լինի գովը գնահատական տալ, հա։ Վարակաբան Արման Բադալյանի կանխատեսմամբ օրական շուրջ 500-ից 700 հաստատված դեպքերի ցուցանիշը դեռ որոշ ժամանակ պահպանվելու է, բայց իրական պատկերն ըստ նրա ավելի վատ է։ Բադալյանի կարծիքով վարակի տարածումը կանխելու համար պետք է ավելացնել թեստավորման քանակը եւ հայտնաբերել ու մեկուսացնել հնարավորինս շատ վարակակիրների։ Թեստերի քանակը միշտ ավելի շատ լինի, որ ավելի շատ հայտնաբերես, ու ամեն հայտնաբերվածի հետևից կանգնած շարունակում է ակամնջարակային միջոցառումները։ Սա ուրիշ, սա է մի գործողություններից մեկը։ Միշտ լացնեմ, թեստը միշտ պետք է շատ են, ուրիշ տարբերակ չունենք։ Արման Բադալյանի խոսքով համավարակը հաղթահարելու համար միայն դիմակ կրելու պահանջը բավարար չէ։ Ասում է, թեև դիմակի արդյունավետությունը հաստատվել է նաև միջազգային հեղինակավոր կառույցների վերլուծություններով, բայց հակահամաճարակային միջոցառումները պետք է իրականացվեն համալիր, միաժամանակ ու խստորեն։ Միայն դիմակը չի։ Դիմակը սոցիալական հերավորություն, ձեռքերի հաղթանումը, սա մի կարևոր կետ, մյուսը կոնտակտների հայտնաբերում, վարակի աղբյուրի հայտնաբերում մեկուսացումը, թեստերի քանակի շատ, հա, շատ անել է, թե մենք տեսնենք բավական բարձր դրական տոկոսը, որը խոսում է նրա մասին, որ դեպքերը շատ են եւ մենք ոչ բոլորին ենք կարում որսալ, այսպես ասած, գտնել, սա էլ նրա մասին խոսում, որ հանրության մեջ բավական շատ է վարակը, շատ է տարածված։ Դատարանը երկրորդ անգամ մերժել է Սերժ Սարգսյանի փեսային Միքայել Մինասյանին կալանավորելու միջնորդությունը։ Մինասյանը հետախուզման մեջ է, նրան առաջադրված մեղադրանքներն էլ մի քանի այդ թվում ապօրինի հարստացումը։ Գործընկնող պետեկամուտների կոմիտեն հայտարարել էր, երրորդ հանրապետության իրավապահ համակարգի պատմության մեջ Մինասյանի եւ նրա մերձավորների տիրապետության տակ գտնված ֆինանսական միջոցները աննախադեպ են։ Պատիկանում նախկին դեսպանի փաստաբանն է վերջին իրադարձությունները մեկնաբանել։ Մինասյանին կալանավորելու երկրորդ միջնորդությունն է, այս վերջին միջնորդությամբ ավելացվել էր միջնորդության մեջ ևս մեկ դրվակ վերագրված պարոն Մինասյանին, սակայն ինչպես ցույց տվեց այսօրվա օրը, միջնորդությունը մերժվեց հերթական անգամ։ Համոզված ենք, որ երկուսով չեն համապատասխանի պետական մարմինները, այլ միջնորդությունները կալանավորման կշարունակվեն։ Որ ասում եք, ՊԵԿ-ը այս վերջին միջնորդությամբ նոր դրվագի ավելացրել, ինչի մասին է խոսքը։ Ուրեմն այդ դրվագի մասին խոսվել է նաև քաղաքական շրջանակներից միջև ավելացնելը, այս մասը ես ինձ հատկապես ուզում եմ ընդգծեմ։ Խոսքը վերաբերում է Սպայկա ընկերությանը, եւ վերագրվել է Սպայկայի գործունեությունը, ինչ որ մի մասով պարոն Մինասյան։ Մայիսին է առաջին միջնորդությունը ներկայացվել Արաչինատյան, Արտուր Գաբրիելյանը կալանավորման որոշում է կայացրել, բայց հետո բավարարել է, այո, վերաքննիչ դատարան մեր կողմից, մեր ոգը բավարարվել է, վերացվել, այո։ Այդ կհիշեք, երբ վերաքննիչը վերացրեց, ինչ հիմքով վերացրեց։ Տեսեք, այդտեղ ամենաեականը, որ վերաքննիչ դատարանը արձանագրել է, դա այն էր եղել, որ խախտվել է արդար դատարանի
կազմավորման, հա, դատարանը չի կազմավորվել օրենքով սահմանված կարգով, այսինքն բացառապման ենթակա անձի կողմից քննվել է եւ ավարտվել է Արմինասյանի միջնորդությամբ։ Ամեն դեպքում դատարը, չէ, ամեն դեպքում դատարանը արձանագրել է, որ Արմինասյանի դատարանը թույլ է տվել հրատարակական օրենքի էական խախտում, որը գործի ելքի վրա ազդել։ Իսկ հիմնավոր կասկածը քննարկել է վերաքննիչը։ Ոչ, վերաքննիչը հիմնավոր կասկածը չի քննարկել։ Սա այն դատավորն է, որի մասին լուրեր շրջանառվեցին մամուլում, որին ԱԱԾ-ն կանչել է եւ, չգիտեմ, մամուլի շրջանավող լուրերի, այո։ Մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ մեղադրանքը մտածածին է եւ ցանկությունների բավարարման մակարդակով է ներկայացվում մեղադրանքները իրականության հետ կապ չունեցող։ Այսինքն ըստ ձեզ կան փաստեր, ապացույցներ, ցուցմունքներ, որոնք դրվել են այս գործի հիմքում։ Կարծանագրենք, որ ամիսներ շարունակ առնվազն ակնհայտ պայմաններում Պարմինասյանի նկատմամբ իրականացվող քրեաքաղաքական հետապնդման արդյունքը այն է, որ Պարմինասյանի նկատմամբ այս պայտրությամբ էլ կալանավորման որոշում արկա չէ։ Մեղադրանքները բացարձակ հիմնազուրկ են, ես ասացի գնահատականներ տվեցի։ Դրանք ցանկությունների արձանագրում են A4 ֆորմատի վրա։ Սահմանադրական ճգնաժամի մասին առաջինը բարձրաձայնած Վահե Գրիգորյանը կարծում է, օրենսդրական բոլոր փոփոխությունները այն հաղթահարելու համար այլևս կատարված են։ Սահմանադրական դատարանի դատավորը Հրայր Թամրազյանի Կիրակնօրյա վերլուծական հաղորդման ընթացքում կարծիք է հայտնել. Սահմանադրական վերջին փոփոխություններով սահմանադրական դատարանում այլևս որևէ քաղաքական իշխանություն չի կարող ունենալ գերիշխանություն։ Ճգնաժամի հաղթահարման համար անհրաժեշտ նորմատիվ ողջ բազան այլևս ձևավորված է, սահմանադրությունը փոփոխված է եւ ճգնաժամը կհաղթահարվի թե ոչ, այլևս կախված է անհատապես սահմանադրական դատարանի դատավորներից, ինչպես նաեւ սահմանադրական դատարանի դատարանակազմական մարմինների գործունեությունից, այսինքն թե որքանով արդյունավետ, արագ եւ որակյալ դատավորներով կհամալրեն սահմանադրական դատարանը։ Այսինքն ճգնաժամը ամբողջությամբ հանգուցալուծված կլինի դրանով, բայց սա չի նշանակում, որ սահմանադրական դատարանը այդ պահից ի վեր գործելու է որպես բացարձակ արդյունավետ սահմանադրական դատարան։ Դրա համար անհրաժեշտ են լինելու նաև օրենսդրական փոփոխությունը, իմ խորին համոզմամբ անհրաժեշտ են լինելու նաև օրենսդրական փոփոխություններ, որոնք նախապես պիտի քննարկվեն սահմանադրական դատարանում նախ եւ առաջ, որովհետեւ դրանք վերաբերվելու են սահմանադրական դատարանի ընթացակարգերին եւ ապացույցների վերաբերյալ կանոններին, ինչպես նաև սահմանադրական դատարանի գործունեության մի շարք այլ ասպեկտներ, եւ դրանից հետո խնդիրները քննարկել օրենսդրի հետ, օրենսդրի աջակցությունը ստանալ այդ օրենսդրական փոփոխությունները կատարելու համար։ Սահմանադրական դատարանի 3 անդամների պաշտոնավարումը այլևս դադարեցված է 2020 թվականի հունիսի 26-ի վաղ առավոտյան ուժի սահմանադրության փոփոխությունները ուժի մեջ մտնելու պահից, եւ կարիք չկա որևէ այլ օրենսդրական կամ սահմանադրական փոփոխության, որպեսզի այս իրողությունը, ինչպես նաև սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնավարումը, եւ չկա այլևս որևէ օրենսդրական փոփոխության կարիք այս միանշանակությունը հաստատելու համար։ Այն փոփոխությունները, որոնք կատարվել են սահմանադրական դատարանի մասին օրենքում, ինչպես նաև հարակից մի շարք օրենքներում, բացարձակապես չեն կատարվել այն նկատառմամբ, ինչքանով որ տեսանելի է ասկային ժողովի քննարկումներից եւ հիմնավորումներից, որպիսի դրանցով դադարեցվեն սահմանադրական դատարանի դատավոր 3 պաշտոնավարումը դադարեցված դատավորների պաշտոնավարումը մեկ անգամ եւս։ Այդ փոփոխությունների նպատակն է համապատասխանեցնել սահմանադրությանը սահմանադրական դատարանի մասին որոշ դրույթներ, եւ ամենակարևոր փոփոխությունը սահմանադրական դատարանի մասին օրենքում դա սահմանադրական դատարանի այլևս պաշտոնաթող անդամների կենսաթոշակային ապահովման երաշխիքների ամրագրումն է։ Մի բան, որ օրենսդիրը կարևորել է, եւ ես նույնպես գտնում եմ, որ այն իրավացի օրենք կարևորել է։ Այսինքն Հանրապետության նախագահի կողմից այդ օրենքները, օրենքների փոփոխությունները, փոփոխությունների մասին օրենքների նախագծերը չստորագրելը, ես չեմ կարծում, որ որևէ կերպով կարող է խոչընդոտել սահմանադրական փոփոխությունների կատարման գործընթացը։ Դա ընդհանրապես կապ չունի։ Միակ բանը, որ դրանով խոչընդոտվում է, այն սահմանադրական դատարանի պաշտոնաթող անդամների կենսաթոշակային ապահովման երաշխիքների ուժի մեջ մտնելը, ձգձգվելն է։
Թե չէ որևէ այլ իմաստով, սահմանադրական կառուցվածքի իմաստով կամ նույնիսկ սահմանադրական դատարանի դատավորների տեխնացություններ առաջադրելու առումով սահմանադրական դատարանի մասին օրենքի փոփոխությունները ոչինչ չեն ավելացնում դրան։ Սահմանադրական դատարանի դատավորների տեխնացություններին տեխնացությունները պիտի առաջադրվեն մինչև օգոստոսի 26-ը, ինչպես սահմանադրության 213-րդ հոդվածով է նախատեսված, եւ դրա համար այլևս որևէ օրենսդրական փոփոխության կարիք ես այս պահի դրությամբ չեմ տեսնում։ Kanye West-ը մտադիր է պայքարել ԱՄՆ նախագահի պաշտոնի համար։ Ամերիկացի ռեփերը մեզ հայերիս առավելապես հայտնի է նրանով, որ Kim Kardashian-ի ամուսինն է։ Լուրը սոցցանցերում այժմ ամենակննարկվողներից է։ Ամերիկացի հայտնի ռեփեր Kanye West-ը, ոչ պակաս հայտնի հեռուստաաստղ Kim Kardashian-ի ամուսինը, սոցցանցով հայտնեց, թե մտադիր է պայքարի մեջ մտնել ԱՄՆ-ի նախագահ ընտրվելու համար։ «Մենք հիմա պետք է Աստծո հավատով կյանքի կոչենք Ամերիկայի խոստումները, միավորելով մեր տեսլականը եւ կերտելով մեր ապագան, ես առաջադրվում եմ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու»։ Թվիտերի իրեջում գրել է նա։ Գրառումը նա կատարել է հուլիսի 4-ին, ԱՄՆ-ի անկախության օրը։ Մի քանի ժամվա ընթացքում նրա գրառումը 100 հազարավոր ռեթվիթ եւ լայքեր է ստացել։ Նրան պաշտպանող մեկնաբանությունների շարքում կա նաեւ Իլոն Մասկի անունը։ «Դուք ունեք իմ լիակատար աջակցությունը»՝ գրել է էլեկտրամեքենաների Tesla ընկերության տիեզերագնացության SpaceX ընկերության հիմնադիր բիզնեսմեն գյուտարար Իլոն Մասկը։ Kim Kardashian-ը ամուսնու թվիթին պատասխանել է տեղադրելով Ամերիկայի դրոշը։ Kanye West-ի երկրպագուներին մնում է գուշակել, թե որքան լուրջ է նրա հայտարարությունը։ Դեռ ժամանակ կա անկախ թեկնածու գրանցվելու համար։ Մեկ էլ տեսար հանրապետական Դոնալդ Թրամփի եւ դեմոկրատ Ջո Բայդենի կողքին հայտնվեց ռեփերի անունը։ Հիշեցնեմ, որ սա առաջին անգամը չէ, երբ Kanye West-ը նախագահական ընտրություններին մասնակցելու ցանկություն է հայտնել։ Նա այդ մասին առաջին անգամ հայտարարել էր ուղիղ 5 տարի առաջ, Հայաստան կատարած այցից հետո։ 2015 թվականի ապրիլին Kanye West-ը եւ Kim Kardashian ընտանիքով Քիմի քույրերով այցելել էին Հայաստան։ Հայերի ուշադրությունը ավելի շատ սևեռված էր Kardashian-ի վրա, բայց մի օր էլ հայտնի ռեփերը դուրս էր եկել բազմության մեջ եւ ցատկել կարապի լճի մեջ։ Հայաստանյան այցի հիմնական առիթը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցն էր։ Քիմ Kardashian-ի այցից հետո համաշխարհային մամուլը բավականաչափ գրեց այդ մասին, իսկ այցելությունից որոշ ժամանակ անց Kanye West-ը ասել էր, թե մտադիր է մասնակցել 2020-ի նախագահական ընտրություններին։ Այն ժամանակ նախագահ Բարակ Օբաման էր եւ նա հումորախրատական ոճի մեջ մի շարք խորհուրդներ էր ուղել հայտնի երգչին։ Դոնալդ Թրամփի ընտրությունից հետո այս անցած տարիներին Kanye West-ը հանդիպումներ է ունեցել նրա հետ եւ իր աջակցությունը հայտնել Թրամփին։ 2020-ի ԱՄՆ-ի նախագահական ընտրությունները անցկացվելու են Գալիկ Աշնանը նոեմբերի 3-ին։ Միջազգային մի շարք նորությունների էլ մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները գիշերային զորավարժություններ են անցկացրել շոպման գծում, որի շրջանակներում տարատեսակ մարտական առաջադրանքներ են կատարել գիշերային ժամերին, տարբեր զենքերից կրակոցներ արձակելով, ոչնչացրել են պայմանական հակառակորդին, ասվում է երկրի ռազմական գերատեսչության պաշտոնական հաղորդագրությունում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն անցած ամիս հայտնել էր լայնածավալ զորավարժությունների ավարտի մասին, որին մասնակցել են 800 զինծառայող։ Արայող հունիսի 24-ին Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հատուկ զեկույցում շեշտել էր, որ Միացյալ Նահանգները դեռ անցած տարվա օգոստոսից կոչ է անում Ադրբեջանին առավել թափանցիկ լինել զորավարժությունների անցկացման հարցում, հավելյալ տեղեկություններ ներկայացնելով դրանց չափի և նշանակության մասին, ինչը չի արվել։
Խորվաթիայի խորհրդարանական ընտրություններում հաղթանակ է տարել իշխող պահպանողական կուսակցությունը, խորվաթական ժողովրդական ընկերակցությունը վարչապետ Անդրեյ Պլենկովիչի գլխավորած քաղաքական ուժը ստացել է խորհրդարանի 151 մանդատներից 68-ը։ Համաճարակի պայմաններում կիրակի օրն անցկացված քվեարկության ընտրողները մասնակցել են դիմակներով և օգտվել սեփական գրիչներից 4,200,000 բնակչություն ունեցող Խորվաթիայում համաճարակային իրավիճակը համարվում է վերահսկելի պաշտոնական տվյալների համաձայն երկրում վարակվել է շուրջ 3,000 մարդ, մահացել 110-ը։ Հռոմի հիվանդանոցներից մեկում այսօր 91 տարեկանում մահացել է իտալացի հռչակավոր երգահան Ենիո Մորիկոնեն։ Մաեստրոն ավելի վաղ հոսպիտալացվել էր ազդրոսկրի կոտրվածքով, ինչի հետևանքով առաջացած բարդություններն էլ դարձել են մահվան պատճառ։ Ենիո Մորիկոնեն ժամանակակից ամենահայտնի կոմպոզիտորներից է, նա երաժշտություն է գրել հարյուրավոր հայտնի ֆիլմերի համար և արժանացել ամենաբարձր պարգևների՝ Օսկար, Ոսկե գլոբուս, Գրեմի։ Սրանք էին ժամի նորությունները, 16:00-ին կհանդիպենք մինչ այդ ժամը։